ամփոփումը կփորձեմ ներկայացնել։ Հարգելի գործընկերներ, այսօր Քարյակի աշխատանքային հերթական նիստն է։ Մենք գիտեք, նախորդ նիստում պայմանավորվեցինք, որ այս նիստում Քարյակի 4 քաղաքական ուժերից յուրաքանչյուրը կներկայացնի այն խնդիրները, այն լրջագույն մարտահրավերները, որոնք այսօր տեսնում է երկրի առջև ծառացած։ Յուրաքանչյուր քաղաքական ուժ ներկայացրեց իր մոտեցումները, իր խնդիրները, պիտի ասեմ, որ դրանք գրեթե նույնական են, այսինքն մենք բոլորս կարևորում ենք այն մարտահրավերները, որոնք այսօր կանգնած են երկրի առջև և որոնք հրատապ և օր առաջ լուծում են պահանջում։ Ուրեմն այժմ արդեն Քարյակը միասնաբար ունենալով այդ խնդիրների փաթեթը, ամբողջականությունը, ասեմ, որ այս պահին մեկ տասնյակ և մի քիչ էլ ավել խնդիրներ մենք ձևակերպում ենք որպես հրատապ, որոնք օր առաջ պիտի լուծվեն և դրանք որպես պահանջ կներկայացվեն կառավարությանը։ Քարյակի հաջորդ նիստում արդեն առաջիկա օրերին մենք կունենանք համատեղ հայտարարության, համատեղ պահանջների վերջնական ձևակերպումները, վերջնական տեքստը, և բնականաբար մենք մեր արդեն գործողությունների ծրագրով կշարժվենք առաջ, ասեմ, որ Քարյակում կա համաձայնություն միասնական գործողությունների շարք սկսելու, բնականաբար ձեզ հետաքրքրելու է նաև միասնական հանրահավաքը, այո, Քարյակում կա կոնսենսուս միասնական հանրահավաք անցկացնելու, բայց կրկին պիտի ասեմ, որ ժամկետների հետ կապված վերջնական ճշգրտումները կարվեն Քարյակի առաջիկա նիստում, ասեմ նաև, որ Քարյակը քննարկեց բյուջեի կատարողականի հետ կապված միասնական դիրքորոշում, քվեարկության հետ կապված միասնական դիրքորոշում որդեգրելու հարցը, քանի որ Քարյակի բոլոր ուժերը անցած տարվա բյուջեին քվարկել էին դեմ, բնականաբար մեր միասնական դիրքորոշումը անցած տարվա բյուջեի կատարողականին կլինի դեմ։ Քարյակում քննարկվեց նաև վերջին մի քանի քվեարկությունների ժամանակ հենց ձեր լրագրողների կողմից արձանագրված մեկը մյուսին քվեարկելու օրինակ խախտման դեպքերը, պիտի ասեմ, որ Քարյակը միասնաբար դատապարտում է այդ կարգի օրինակ խախտումները, և առաջիկայում մենք նաև կփորձենք օրենսդրության կամ այլ մեխանիզմներ առաջարկելու կարգ միջոցով փորձենք այդ խնդրին անդրադառնալ, փորձելով այդ խնդրի կարգավորումը միմյանց փոխարեն քվեարկել և այլն բերել օրենսդրական պատասխանատվության դաշտ։ Կարծեմ փորձեցի շատ հակիրճ ներկայացնել այն, ինչի շուրջ այսօր մենք ձեռք բերեցինք պայմանավորվածություն։ Կրկնեմ, ուրեմն, այսպես ասենք, հա, ամփոփեցինք այն բոլոր առաջարկները, որոնք ներկայացրել են Քարյակի ուժերը, և որը մենք կներկայացնենք պահանջի տեսքով կառավարությանը, և արդեն հաջորդ նիստում կունենանք շատ ավելի հստակ ժամանակացույց մեր միասնական գործողությունների։ Այսքանը։ Քարյակի նիստը կլինի, կարծում եմ, եկող շաբաթվա առաջի օրերին։ Իսկ այդ մեկ տասնյակ խնդիրները կասեք, ասեք։ Ես չունեմ լիազորություն այս պահին դրանք հրապարակելու, բայց դրանք գաղտնիք չեն, դրանք բոլոր այն խնդիրներն են, որոնք Քարյակի բոլոր ուժերը թե առանձին, թե միասնաբար բարձրաձայնել են ողջ այս ժամանակ, ողջ այս ընթացքում, այսինքն բոլոր այդ մարտահրավերները, որոնց լուծումը այսօր օր առաջ պահանջում է Հայաստանի Հանրապետության քաղաքացին։ Իսկ դրանք դուք ասցիք որպես պահանջ եք ներկայացնում, չկատարվելու դեպքում ինչ-որ։ Ես պատասխանեցի, որ մեր հետագա քայլերի վերաբերյալ անպայմանորեն մեր հետագա աշխատանքային քննարկումների ժամանակ արդեն անպայմանորեն կտեղեկացվեմ։ Իհարկե ապրիորի պահանջներ չեն հրապարակվելու, բնականաբար մենք նաև հստակ սահմանելու ենք մեր պահանջները։ Տիկին Զորաբյան, այնուամենայնիվ երկար ժամանակ ինչ որ Քարյակը հանդիպումներ, խորհրդակցություններ է հրավիրում, այս ընթացքում ձեր գլխավոր հաջողությունը կամ այն ինչի հասել եք, եթե ամփոփելու լինեք այս ամիսների աշխատանքը, ինչ կասեք, ուղղակի կարողանում եք։ Գիտեք, շատ կարևոր, մենք մի խնդիր կարողացանք լուծել քաղաքական ուժերի համախմբում, և որքան լայն լինի այդ համախմբումը, այնքան շատ ավելի մենք կարողանանք միասնաբար ձևավորել քաղաքական օրակարգ, ներառելով ժողովրդին հուզող խնդիրները։ Մենք ասել ենք, Քարյակը հրապարակում է այն խնդիրները, որի շուրջ ունի կոնսենսուս, որի շուրջ ունի քաղաքական օրակարգ, միայն այն, որ մենք կարողանում ենք միասնաբար տարբեր նախագծեր բերել խորհրդարան, դրան շուրջ ուրեմն լայն ակտիվ շահագրգիռ քննարկումներ
կազմակերպել, բազմաթիվ խնդիրների շուրջ միասնականությունը, միասնական նորակարգ ձևավորել, ես կարծում եմ սա շատ արդյունավետ աշխատավոճ է։ Իհարկե, այնինչի մասին խոսել է բազմիցս Բարգավաճ Հայաստանը, որ կա քաղաքական մենաշնոր մեկ քաղաքական ուժի, որը ունի խորհրդարանում ցավոք սրտի, ձայների մեծամասնություն եւ ցանկացած նախագիծ կարող է տորպեդահարել, բայց ես չեմ կարծում, որ դա պիտի պատճառ դառնա, որպեսզի քաղաքական այն ուժերը, որոնք փորձում են ձևավորել միասնական նորակարգ, իրենց գործողությունների ծրագրի չշեղվեն։ Նման հարց դեռևս մենք չենք քննարկել եւ նման առաջարկ օրինաձևերի կողմից քարյակին որքան տեղյակ եմ չի էլ եղել։ Այո, այս միասնական որոշումները կայացնելու այս ցանկությունը, ձգտումը, արդյոք չի խանգարում, որ քարյակի ուժերը, որպես առանձին ուժեր, արտահայտեն իրենց դիրքորոշումները եւ իրենց դիրքը առաջ տանեն։ Այսինքն վերջին շրջանում կայացված հիմնական որոշումները որտեղ են չքննարկելու որոշումները։ Ոչ, հարգելի Լիլիթ, չի դառնում, որովհետև մենք ունենք նաև բազմաթիվ դեպքեր, երբ որ քարյակի յուրաքանչյուր ուժ արտահայտել է իր անձնական մոտեցումը, քարյակը դա սիամական երկվորյակների համախումբ չէ, յուրաքանչյուր քաղաքական ուժ բնականաբար ունի իր առանձին քաղաքական օրակարգը, եւ քարյակի սեփականությունը, այսպես ասեմ, դառնում են այն որոշումները, որտեղ կա տվյալ հարցի, տվյալ խնդրի վերաբերյալ կոնսենսուս, այն խնդիրների վերաբերյալ, որտեղ չունենք մենք միասնական դիրքորոշում, յուրաքանչյուր քաղաքական ուժ ազատ է արտահայտել դիրքորոշումը, եւ քարյակի մնացած ուժերս հարգում ենք մեզանից յուրաքանչյուրի որոշումը, եթե այն չի համընկնում մեր որոշումների կամ մեր ուրեմն քաղաքական օրակարգի հետ։ Դա